Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից Հայաստանն ընդդեմ կոռուպցիայի շարժման շրջանակներում գործարկվող Գեղարքունիքի հակակոռուպցիոն կենտրոնն է։ Մարզում գործող ՀԿ-ներին ու ԶԼՄ-ներին ներկայացնում են Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի եւ գործընկեր կազմակերպության ինֆորմացիայի ազատության կենտրոնի կողմից գործարկվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը։ Կոռուպցիայի դեմ պայքարում պետք է ներգրավել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին եւ ԶԼՄ-ներին։ Կոռուպցիայի դեմ պայքարը սկսվում է հենց քաղաքացիական հասարակության կողմից բարձրաձայնելով, ամբողջ աշխարհի փորձը դա է ցույց տալիս։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում նախատեսվում է անցկացնել հակակոռուպցիոն ուսուցումներ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների եւ զանգվածային լրատվության միջոցների համար, ապա ուսուցումը անցկացնելին տրամադրել փոքր դրամաշնորներ մոնիտորինգի ծրագրողական հետաքննական ծրագրերի իրականացման համար, ստեղծել հակակոռուպցիոն կոալիցիա, մոտեցնել կառավարության եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների տեսակետերը անկախ միասնական հակակոռուպցիոն մարմնի ստեղծման եւ ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Բազմակողմանի բառը շատ տեղին է ընտրված, այսինքն փորձում ենք տեսնել յուրաքանչյուր հասարակական կազմակերպություն կամ ԶԼՄ-ի ներկայացուցիչ որքանով կարող է այս շատ լուրջ գործին խթանել, նպաստել, իր փոքրիկ լոման, ավանդը ներդնել։ Իրազեկման սեմինարի ժամանակ Գեղարքունիքի մարզպետի անունից ողջունի խոսքով հանդես եկավ Գեղարքունիքի մարզպետի օգնական Սպարտակ Ավետիսյանը։ Իր խոսքում կոռուպցիայի դեմ պայքարը կարևորեց նաև Գավառի քաղաքապետի տեղակալ Գրիգոր Բոշյանը։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից, 3 տարվա բյուջեն կազմում է 650 000 եվրո։